սիրում ես սպարել, ուզում ես սպարել, դու կարող ես սկսել հենց հիմա։ Համանասպարային ստուդիան հայտարարում է ընդունելություն և հրավիրում է դասընթացների ամբողջովին նոր, հարմարավետ, գունեղ ու տրամադրող միջավայրում։ Դասական, ժողովրդական և իհարկե ժամանակակից սպարային ոճեր։ Դասընթացները լավագույն մասնագետների հետ նախատեսված են տղաների և աղջիկների տարիքային բոլոր խմբերի համար, իսկ սիրողական խմբերում առանց տարիքային սահմանափակման։ Միացիր Ամարասի մեծ ու պրոֆեսիոնալ պարային թիմին, նոր ստուդիա, նոր շունչ, նոր դահլիճներ, իսկ հասցեն, հասցեն անփոփոխ, Մաշտոցի 33։